Esmik in şanelik neriz hosem. Trainse do bir de fıntrem var. Gazma ger bakan barasına duner. Hovanoci, getronagan Hovanoci. Tak, orçen baymanlar istelzel. Hortak celu. Anelik nere ciştelu, terapajan velu. Zukayra par hortu ingerneri. Bir de fıntreyi var aransanan yev. İravicaka gına aden. Hedo միաս նաբար գորոշենք առաջիկա անելիկները։ Մենք ամեն օր ունենալու ենք օրակարգ անելիկների եւ ամեն երեկո ուշ հավանաբար 10-ին պիտի ամփոփենք օրը 10-ին կամ 11-ին։ Այսօր բացառապես այդ ամփոփումը ժամը 12-ին կանենք, բայց ինչեւ այդ, ինչպես ասացի, մենք փորձենք հնարավորինս էս մեկ մեյուգես ժամվա մեջ դժկրդել առաջիկա անելիկները եւ ժամը 12-ին արդեն մեր ժողովրդին իրազեկել։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ շուրջօրյա ներկայությունը եւ շուրջօրյա գործողությունները հեշտ չէ։ Ուստի մենք մի փորձենք այնպիսի մարդավարությամբ շարժվել առաջ, որ ոչ միայն չհույծվենք, այլ նաև օր-օրի շատանանք, ուժեղանանք, էներգիա հավաքենք, ավելի շատ լցվենք եւ գնանք առաջ։ Ամեն օր հավաք երթ բազմահազար անելը այժմ կարծես ճիշտ չէ մարդավարական իմաստով։ Մենք պետք է օրեր անց հերթական գլխավոր հավաքի օր նշանակենք եւ դրա նախորդող օրերը շուրջօրյա ով ինչքան ժամանակ կարող է դրամատրել, ցերեկ թե գիշեր, պիտի զբաղվենք այդ օրը ժողովրդին հրավիրելով այստեղ այդ օրի իրազեկմամբ, այդ օրի քարոշությամբ։ Ուրեմն ընթացքում ես վստահ եմ, որ գազմագերվելու ենք։ Առաջի օրերին հավանաբար թերությունները շատ կլինեն, սակայն այս հարցում նաև մենք խնդրում ենք բոլորս իրար օգնող լինենք եւ գնանք առաջ։ Ընթացքում առնվազն ես մի քանի բան կարող եմ ասել, ինչ պետք է արվի հավանաբար երեկոները կամ ցերեկը, նույնիսկ եթե երիտասարդությունը հարմար գտնի, նրանք պետք է այս հրապարակի մի անգույն սեպականացնեն եւ այդտեղ քննարկումների շարքը սկսեն։ Բոլոր քննարկումների ըստերության գլխավոր նպատակը պետք է լինի համախմբումը հնարավորինս արագ առաջ տանելու նպատակի հետապնդի։ Ուստի երիտասարդությունը իր հերթին պիտի իր գործով զբաղվի, առաջարկություն կա, որ մասնակիտական համայնքին ներգրավվելու մեխանիզմներ ստեղծենք։ Ահա խոսքը վերաբերում է մեր երկրի կառավարման կամ զարգացման ոլորտների, բոլոր ոլորտների համապատասխան մասնակիցների առանցին հանձնաժողովային դրամապանությամբ։ Այստեղ գուցե ամեն մի ոլորտի համար մի հովանոց բացվի եւ այդ հովանոցը ծառայի որպես այդ ոլորտի մասնակիցների աշխատասենյակ եւ կորզող մասնակիցներ վստահ եմ, որ կմոտենան մեզ համագարկում այսօր ծառայող, եւ վստահ եմ, որ մասնակիցներ, որոնք համագարկից դուրս են կմոտենան, նրանք եւս եւ բացի իրենց հայեցակարգային, այսպես ասած, քննարկումները, որոնք ունենան, պիտի նաեւ մտածեն ինչպես անեն, որ այդ համայնքի ներկայացուցիչները եւս օր առաջ այս համախմբմանը միջոցներ գտնեն օժանդակելու։ Հետասարության մասին խոսացինք, անշուշտ ուսանողությունը ներառյալ, ուսանողությանը առանձնահատուկ մոտեցում պետք է ցուցաբերել,
Վստահ եմ այժմ այստեղ ուսանողներ կան, այս երեք օրերի ընթացքում ինձ մոտեցան մի քանի փայլուն աչքերով երիտասարդներ։ Պիտի խնդրեի ուսանողներին հատուկ աշխատանք սկսեն համախմբումը հաջողացնելու նպատակով։ Եվ վերջում մարզերից ովքեր այստեղ են, ովքեր կարողանալու են մնալ Երևանում և մնալու ընթացքում թե քանի ժամ են դրամատրելու այս հրապարակում մնալու, լավ է դրինի, որ այդ ամեն ինչից կետնի վրա այստեղ մեր կողմից առաջանալու է գազմագերբական շտաբ, ըստեղության մենք մեր գազմագերբական գործունեությունը, գրասենյակային գործունեությունը դեղափոխելու ենք այստեղ մի քանի հովանոցի դար։ Պիտի փորձենք այդ ներկայության այս ժամանակացույցը մոտավորապես պահպանել։ Գիշերները այստեղ մի քանի տասնյակ մարդ պետք չէ մնա այստեղ, առնվազն մի քանի 100 մարդ պետք է մնա, ինչու՞ նաև որ օրի շատանալով պետք 1000-ի հասնի, և հաջորդ օրը ամբողջ օրը պիտի դրամատրենք տարաբնույթ աշխատանքներ առաջ տանելով, մասնավորապես կենտրոնանալով, իրազեկում անելով այն օրը, որ նշանակել ենք գլխավոր հավաքի, և երեկոյան, ամեն երեկոյան պետք է ամփոփենք օրվա մեր աշխատանքները։ Հուսով եմ, որ ժամը 12-ին ավելի կոնկրետ անուններով մենք մատնացույց կանենք պատասխանատուների, առնվազն շուրշորյա պատասխանատուները, որոնք իրար պետք է փոխեն, ովքեր են լինելու։ Ես անցամ սկսելու համար այսօր այստեղ եմ լինելու, գուցե եթե պետք լինի վաղն եմ լինելու, եթե անհրաժեշտ լինի միշտ կարող եմ լինել։ Վստահ եմ բարբերաբար խորհրդի անդամներից եւս բարբերաբար կգիշերեն այստեղ իրար փոխարինելով, սակայն անկախ մեզնից այստեղ հստակ պատասխանատուներ կլինեն, դարբեր ուղղությունների պատասխանատուներ եւ ընդհանուր նաեւ այս ամբողջ հրապարակի պատասխանատու, որի մասին տեղեկությունը մի մասը ժամը 12-ին մենք իմանանք, մի մասն էլ վաղը բոլորին գիրազեկենք։ Ուրեմն, ինչպես ասեցինք, մարզերի զեկողները, եթե կան մարդիկ, որոնք մնալու են Երևանում և մնալու խնդրի ունեն դեղավորվելու, անպայման դրանք պետք է մեզ դեղյակ բայեն, և մենք այդ հարցով պիտի վստահաբար օգտակար լինենք մեր ժողովրդի օգնությամբ։ Իսկ նորից կրկնում եմ, բոլորիս է վերաբերում, անընդհատ պիտի իրազեկենք, ես չգիտեմ հիմա այս մեկ ժամվա ընթացքում, երկու ժամվա ընթացքում քանի հոգի փորձեց զանգել և իր շրջապատին տեղեկացնել, որ մենք սկսել ենք այսպիսի ընթացք։ Նույնը վերաբերում է մասնավորապես նաև մարզերում գտնվող մեր ակտիվ ժողովրդին, որ օր-օրին ժամ առ ժամ պետք է իրենք շարժվեն և գան Երևան և զբաղեցնել այստեղ իրենց դեղը, և դեղավորվելու հարցը թե լինի, մենք այդ հարցով կզբաղվենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։